Պետական կառավարման ու տեղական ինքնակառավարման մարմինների համագործակցության խթանում ուղղված աղետների ժամանակ բնակչության պաշտպանության մեխանիզմների ամրապնդմանը, աղետների ռիսկի կառավարման պլանավորմանը, հանրային իրազեկվածության ու ճգնաժամային հաղորդակցման ընթացակարգերի բարելավմանն ու դիմակայունության բարձրացմանը, ներքին գործերի նախարարության դիմակայունության բարձրացում հանրային իրազեկման, պատրաստվածության ու կարողությունների զարգացման միջոցով խորագրով աշխատաժողովը մարտի 12-ին անցկացվեց Տավուշի մարզում։ Սա երրորդն է, որը անցկացնում ենք Տավուշում, եւս երկու աշխատաժողով անցկացրել ենք Լոռու մարզում եւ Շիրակի մարզում, այնտեղ թեմաները ուրեմն երկրաշարժն էր թեման Շիրակի մարզում, իսկ Լոռու մարզում հեղեղումները, այստեղ թեման սողանքներն են։ Շատ կարեւոր է, որպեսզի ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության ներկայացուցիչները հանդիպում են ունենում հենց թիմերի ներկայացուցիչների հետ, որովհետեւ նման թեմաներով առաջնային օղակը կարելի ասել թիմերն են աշխատում քաղաքացիների հետ, թիմերը որոշակի գործառույթներ ունեն, որ պետք է անեն, եւ նաեւ շատ կարեւոր է սերտ համագործակցությունը, կապի ամրապնդումը թիմերի եւ փրկարար ծառայության ներքին գործերի նախարարության հետ։ Փրկարար ծառայության ստորաբաժանումների ծառայողները զեկուցելով աղետների ռիսկի նվազեցման ուղղությամբ կատարվող աշխատանքները, ներկայացրին նաև այն աշխատանքները, որոնք ուղղված են համայնքների ու պետության դիմակայունության ամրապնդմանը։ Ելնելով Տավուշի մարզի աշխարհագրական դիրքից ու մարզում սողանքավտանգ տարածքների առկայությունից, զեկույցների առանցքում սողանքներն էին։ Տավուշի մարզին պատուհասել ու սպառնում են վտանգաշատ բազմաթիվ սողանքներ, մասնավորապես Հովքի, Հաղարծնի, Վազաշենի, Գետահովիտի, Աչաջրի եւ Դիլիջանի տարածքներում գտնվող։ Տավուշի մարզը բավականին սողանքներով հարուստ մարզ է, ունենք այս վտանգավոր երևույթը Տավուշի մարզում եւ այսօր արդիական էր այս մասով խոսալ եւ ներկայացնել մեր համայնքների ղեկավարներին ինչ խնդիրներ կա, ինչպես պետք է ընդհանրապես շարժվել սողանքների դեպքում, ոչ թե մենք խթանենք, որ սողանքը ակտիվանա, այլ հնարավորինս այնպես անենք, որ մնա պասիվ վիճակում եւ ինչ որ վտանգ իր կողմից չներկայացնի։ Ինչպես նաև խոսելու ենք աղետների ռիսկերի կառավարման պլաններից, որը համայնքը իր զարգացման ծրագրերում պետք է անպայման ունենա այս պլանը եւ այս պլանով ուղղորդվի, որ արտակարգ իրավիճակներից անվտանգությունը դա կարևորագույն բաղադրիչներից մասն է համայնքի զարգացման։ Աշխատաժողովին ներկայացվեց նաև ճգնաժամային հաղորդակցության ու հանրային իրազեկման մեխանիզմները։ Աղետներն ու կենցաղային արտակարգ իրավիճակները գալիս են ստուգելու մարդու պատրաստվածության աստիճանը, եւ եթե այդ աստիճանը բավարար չէ, հետևանքները կարող են լինել անդառնալի։ Այդ պատճառով էլ անհրաժեշտ է, որ մարդը ողջ հասարակությունն իր կառավարման մարմիններով հանդերձ գիտակցի անսպասելիին պատրաստ լինելու կարևորությունը։ Իսկ պատրաստվածության առաջին եւ անհրաժեշտ պայմանը իրազեկումն է, որովհետեւ ով իրազեկված է, նա պաշտպանված է։